Բարի եկոս ելիերթայտողներ, մենք շարունակում ենք քննարկել շաբաթվա կարևորագույն թեմաները։ Երեք ազգային ժողովում լսումներ էին թեման գիտությունը որպես անվտանգության եւ զարգացման հենասյուն, խորհրդարանական լսումներ էին։ Դուք հիշում եք, դեռևս տասնամյակ առաջ վարչապետ Տիգրան Սարգսյանը հայտարարում է, որ մենք պետք է ունենանք գիտահեն տնտեսություն եւ տնտեսությունը որպեսզի զարգանա պետք է հենված լինի գիտության վրա։ Վերջին 44 օրյա պատերազմը եւ նաեւ այս քննարկումները կարծում եմ դրա արձագանքն էին, ցույց տվեցին, որ ժամանակակից հասարակություններում ոչ միայն տնտեսությունը, այլև անվտանգությունը պետք է հիմնված լինի գիտության վրա, այլ կերպ ասած երկրի գիտությունը պետք է սպասարկի այդ երկրի անվտանգությունը։ Սրանք շատ բարձր խոսքեր են, բայց իրականությունը ցավոք սրտի մի քիչ այլ է, եւ մենք կփորձենք հասկանալ, թե վերջիվերջո ինչ է մեր պետությունը, մեր հասարակությունը ուզում գիտությունից, եւ ինչքանով է գիտությունը պատրաստ տալ այդ ամենը, որքանով է նա պատրաստ սպասարկել մեր տնտեսությունը, որքանով է նա պատրաստ սպասարկել մեր անվտանգությունը։ Ես ներկայացնեմ այսօր մեր հյուրերին ազգային ժողովում ԳԿՄՍԵ եւ սպորտի հարցերի մշտական հանձնաժողովի փոխնախագահ Հովհաննես Հովհաննեսյան, բարեկոչ, շնորհակալություն հավերժ ընդունելու համար։ Ֆիզմատ գիտությունների դոկտոր Սմբատ Գոգյան, բարեկոչ, շնորհակալություն հավերժ ընդունելու համար։ ԱԲ կրթական հիմնադրամի հոգաբարձությունների խորհրդի նախագահ Արամ Փախչյանյան, բարեկոչ, շնորհակալություն հավերժ ընդունելու համար։ CRISP ընկերության համահիմնադիր եւ գլխավոր տնօրեն Դավիթ Բաղդասարյան, բարեկոչ, շնորհակալություն հավերժ ընդունելու համար։ Եվ գիտության կոմիտեի նախագահի տեղակալ Արտուր Մովսյան, բարեկո պարոնովսյան, շնորհակալություն հավերժ ընդունելու համար։ Եվ այսպես, պարոնայք, ես ձեզ անկեղծ ասեմ, դա 2009 թվականին էր, երբ Տիգրան Սարգսյանը ասում էր, որ տնտեսությունը պետք է լինի գիտության վրա հիմնված, եւ գիտությունը պետք է սպասարկի տնտեսությունը։ Մենք անցավ տասնամյակ, եւ մենք հիմա հասկացանք, որ ոչ միայն գիտությունը, այլեւ անվտանգությունը պետք է սպասարկի գիտությունը, որովհետև ժամանակակից անվտանգությունը ենթադրում է բարձր տեխնոլոգիաներ եւ այդ տեխնոլոգիաները ճիշտ օգտագործում, հա։ Ինչ ենք մենք ցանկանում գիտությունից։ Կա շանս, որ այնպես անենք, որ գիտությունը մեր adekvat սպասարկի այն մարտահրավերներին, որ ունի այսօր մեր պետությունը եւ մեր հասարակությունը։ Գուցե պետք է մենք անկեղծ խոստովանենք, որ քանի որ դա մեծ ֆինանսների եւ ռեսուրսների, նաեւ ինտելեկտուալ հետակապված, մենք չունենք այդ ամենը։ Գուցե դա էլ է ճիշտ տարբերակ խոստովանել եւ աշխատել նրա վրա, ինչը մենք ունենք, որովհետեւ մենք մեզ սովորեցրել ենք, որ մեր գիտական պոտենցիալը մեծ է, հզոր է, մենք ակադեմիա ունենք, ակադեմիկոսներ ունենք, այդ սովետական շունչը դեռևս գալիս է, որ մենք մեծ գիտություն ունենք, հա, անուններ ունենք եւ այլն, բայց կա իրականություն, որը մեզ մի տեսակ միշտ ուրիշ բան է հուշում։ Եվ այսպես ինչ անել, որ մեր գիտությունը 21-րդ դարին adekvat սպասարկի մեր պետությունը եւ հասարակությունը։ Խնդրեմ։ Շնորհակալություն հրավերի համար։ Նախև առաջ, երբ որ ասում ենք գիտությունը մեր մոտ, ասում ենք շատ մեծ է, լավ տեմպեր ունենք, հիմա թուլացել ենք, չափելի հստակ միավոր կա գիտության համար։ Դա միջազգային ամսագրերում, գրախոսվող ամսագրերում հրատարակող հոդվածներն են։ Դա գրքերի քանակը չի, մենագրությունները չի, այսօր շատ-շատ մենք ունենք դասախոսներ, որ տարին 5 հատ մենագրություն են, տարբեր վերնագրերով, բայց բովանդակությունը ամրանույնը գրքեր են հրապարակում, բայց որևէ մի հատ գրախոսվող ամսագրում հոդված չունեն։ Հումանիտար բլոկում շատ ավելի վատ վիճակ է այս իմաստով, քան բնագիտական թևում։ Բնագիտական թևում գոնե հնարավորություն կա այդ տպագրելու, իսկ հումանիտար բլոկը, որը կապված է լեզվի հետ, կապված է տարբեր տեսակի խոչընդոտների հետ, շատ ավելի բարդ է լինում հրապարակվել միջազգային լեզվի հարթ։ Ես դեռ հասկանում եմ, օրինակ ես դա չեմ հասկանում, ես հասկանում եմ բնական գիտություններով, գիտությունները, որոնք հիմնված են բնական գիտությունների վրա, այնտեղ լաբորատորիաներ են անհրաժեշտ, թիմեր են անհրաժեշտ եւ հետեւաբար մեծ ֆինանսավորում։ Հումանիտար գիտությունները քո եւ ինտերնետը բաց եւ
կարող ես անսպառ զարգացնել, որովհետև այնտեղ բանաձևեր են ավելի քիչ տեքստային մասա, այստեղ տեքստային մասը ավելի շատ է, հատուկ էսպես կայքեր կան, որտեղ դու տալիս ես գումար ես վճարում, որպեսզի շտկեն լեզուն համապատասխանես դեն տվյալ ամսագրի լեզվին, ոչին, բնույթին, բավականին երկար գործընթաց է, հեշտ չի տպվել միջազգային ամսագրերում, ասեմ ձեզ, բավականին բարդ է, դրա համար պետք է ունենալ փորձ, դրա համար պետք է ունենալ այդ հոդվածները գրելու կարողունակություն, որը այսօր չեն սովորեցնում բուհերում։ Պետք է միջազգային գիտական այդ շրջանակում լինել։ Պետք է լինել տարբեր ասոցիացիաների մեջ, մասնակցել կոնֆերանսների, իսկ դա հասկանալի է, որ բուհերը շատ հաճախ չեն կարող իրենց դասախոսներին գործուղել, որ այն դասախոսների մասը, որոնք կան գրանտային տարբեր ծրագրերում միջազգային, նրանք են հնարավորություն ստանում գնալ այդ կոնֆերանսների մասնակցել։ Ես երկրորդ մասին կուզեի անդրադառնալ, որ տնտեսության մեջ պետք է դեր ունենա գիտությունը։ Գիտությունը պետք է դեր ունենա ոչ միայն տնտեսության մեջ, այլ նաև հասարակական կյանքի այլ բոլոր ոլորտներում։ Ցավոք սրտի մտայնությունը, որ այսօր որոշակյորեն պահպանվում է, կարող եմ ասել պնդել, դա այն է, որ այստեղ գումար ենք դնում, ինքը պետք է արդյունք տա անպայման, շատ արագ արդյունք են ակնկալում գիտությունից, բայց գիտությունը, հատկապես ֆունդամենտալ գիտությունը, այդպես չի, եւ չես կարող դու, ասենք, բիզնես չի ինքը, որ այսօր գումար դրեցիր, հաջորդ տարի պետք է եկամուտ ստանաս իրանից։ Մենք շատ հաճախ կրկնում ենք տարբեր երկրների փորձը, կան երկրներ, հիմա օններ չտան, որոնք միլիարդավոր դոլարներ են դնում տարբեր ստարտափերի մեջ, բայց դրանցից հազարից հաջողվում է մի քանի։ Ես տեսել եմ վենչուրային ֆոնդերը միացան անդրում։ 10-ից 1-ն է, որ պետք է դուք, բայց դա հաջողված է համարվում, եթե 10-ից 1-ը, դա շատ հաջողված փորձ կարող է համարվել։ Հիմա ասել, որ տնտեսության մեջ պետք է շոշափելի արդյունքը միանգամից տեսանելի լինի, դա նշանակում է սպանել գիտությունը։ Սպանել գիտությունը եւ ընդհանրապես բան չանել։ Պետք է ավելացնել միանշանակ ֆինանսավորումը գիտության, միանշանակ։ Մենք անցյալ տարի բավականին լուրջ այսպես դեբատներից, կռիվներից հետո կարողացանք 1.5 միլիարդով ավելացնել, որը գնաց ծրագրային, այսպես նպատակային ծրագրերի ֆինանսավորմանը գիտության պետական կոմիտեի կողմից։ Ստեղ խնդիրը նաև մյուս կողմից էլ կա, հա, եթե նայենք ոչ իշխանության կողմից, այլ իշխանության հայացքից նայենք, հաճախ ասվում է, որ ցույց տվեք որոշակի ծրագրեր եւ ծրագրային ֆինանսավորում արվի։ Սովորաբար ֆինանսների նախարարության պատասխանը լինում է՝ փող կա, բայց տվեք ծրագրեր։ Բայց տվեք ծրագրեր, նաև պետք է իջեցվի պատվեր, հատկապես այս պատերազմից հետո, պաշտպանության նախարարությունը օրինակ, նա պետք է հստակ խնդիրները ձևակերպի, որը ես չեմ տեսել, եւ հստակ պատվեր իջեցնի ռազմարդյունաբերությանը, որ այս խնդրի լուծման համար մեզ անհրաժեշտ են այսինչ գիտական պրոդուկտներ։ Ընդհանրապես, հենց այդ պատվերն է ծնում շարժը, հա, եւ բիզնեսի մեջ, եւ պետության մեջ։ Երեկ ես ազգային ժողովում էլ ասացի, երբ որ ես փոխնախարար էի, ես նամակ ուղարկեցի բոլոր գերատեսչություններին, խնդրելով իրենց ուղարկել այն թեմաների ցանկը, որոնք նրանք կուզեին որպես տեխնացուական, դոկտորական կամ որպես մագիստրական թեզ պաշտպանվեին, որպեսզի ուղարկվեր բուհերին եւ ուղարկվեր դեպի ներքև, ընդամենը մեկ գերատեսչություն արձագանքեց նրան։ Այսինքն այսօր նախարարությունները եւս չգիտեն ինչ է իրենց պետք, այսինքն նրանց կարիքը մինչև վերջ գնահատված չէ, որպեսզի պատվերի չեսնեն եւ այդ պատվերի արդյունքում ստեղծվի որոշակի պրոդուկտ։ Եթե պատվեր չկա, փող չկա, ո՞նց է։ Ֆինանսների նախարարությունը միշտ ասում է փող կա, տվեք ծրագիր, մենք կֆինանսավորենք այդ ծրագիրը։ Չնայած դա որոշակի այսպես կարելի ասել խնդրահարույց է իրենց ասածը երբեմն, երբ որ ասում են փող կա, բայց տվեք ծրագրեր, նպատակային ծրագրեր, ես գիտեմ, որ գիտության պետական կոմիտեն բավականին շատ ծրագրեր ունի, եւ ես որպես պատգամավոր եւ հանրաժողովի փոխնախագահ ամեն ինչ անելու եմ, որ գիտության ֆինանսավորումը կարողանանք բարձրացնել։ Իհարկե հասկանալի է, անցյալ տարի մենք ունեցանք բավականին ծանր տնտեսական շրջան պայմանավորված COVID-ով, հետո պատերազմով, դրա համար այս տարվա բյուջեում մենք այդպես չպնդեցինք, որպեսզի գումարը ավելանա, բայց որոշակի խնայողություններ եւ այլն տարվա ընթացքում լինում են, որից հնարավոր է ուղղել այդ գումարները դեպի գիտություն։ Պարոն Գոգյան, ես ճիշտ եմ հասկանում, որ գիտության, երբ ասում են գիտության զարգացում, ինքը շատ ընդհանրական է, դա ամեն ինչի մասին է, ոչ մի բանի մասին։ Արդյոք մենք չպետք է հաշվի առնել մեր ռեսուրսները, մենք պետք է առաջինը խնդիր դնենք, թե գիտություն ասելով մենք ինչ ենք հասկանում, որովհետև կա ֆունդամենտալ գիտություն, դա մի այնպիսի աշխարհ անսպառ, որ մենք հաստատ ոչ մի երկրի բյուջեով չի կարող ամեն ինչ անել, հա։ Մենք ունենք այդ նպատակները, դա ասա գիտություն ասելով մեզ պետք է սա, սա եւ սա։ Ճիշտն ասած, երեք ազգային ժողովում ես պետք է ելույթ ունենայի, հրավիրել էին դրա համար,
բայց տեսնելը որ թեման կոնստրուկտիվ չի հանեցի իմ ելույթը գիտությամբ գիտությունը լավ բան է բոլորս գիտենք բայց ինչ է իրանից իրականում ներկայացում գիտությունը գիտության զարգացումը երբեք չի բերի տնտեսության աճի եթե չլինեն այն գործիքները որոնք գիտական մտքից գիտական նորույթից կքամեն այն օգուտը որը բերում է զարգացման պայմանական այսօրվա դրությամբ դրոն սարքելու համար ընդհանրապես գիտական նորույթ ունենալու կարիք չկա կարիք չկա գիտություն զարգացնելու որ դանը դա արդեն կա ստանդարտ տեխնոլոգիաները կան անհրաժեշտ են ինժիներներ որոնք կարողանան այդ գիտական տվյալներից գիտական նյութերից ինֆորմացիայից քաղեն ինֆորմացիան տեխնոլոգիաները մշակեն եւ անեն այո բայց եկեք հասկանանք մի բան մի երկիր որտեղ չկա լվացքի մեքենայի արտադրություն այսինքն մենք չունենք ինժիներների խումբ որոնք կարողանան Որակյալ լվացքի մեքենայի արտադրություն դնել այս երկրում հոսքագծերով, տեխնոլոգիաներով չի կարող հավակնել դրոնային արտադրության եւ չեմ ասում այս երունդի մի հատ էլ խոսում եք մյուս երունդի տեխնոլոգիաների զարգացման վերաբերյալ։ Հետևաբար մենք ինչպես է բոլոր երկրներում զարգացել գիտությունը, այսինքն այն հիմքը, այն միտքը զարգացումը, որը բերել է դրանից օգուտ քաղելուն։ Նախ պարոն Հովանեսյանին հակադարձեմ, այնպես չի որ բնագիտական ոլորտներում հոդված գրելը հեշտ է, որտեվ լեզվի խնդիր չկա, հենց բնագետներս լեզվից ավելի թույլ ենք։ Ամեն մի բնագավառ ունի իր պահանջները։ Այսօրվա մեր հասարակության անհամախմբվածության հիմնական պատճառը հենց վերջին 15-20 տարվա ընթացքում մեր հումանիտար մտքի ճգնաժամն է եղել։ Պլագիատը, գրագողությունը, արտագրությունների ինտերնետից նյութը թարգմանները համասարանում մագիստրոսական թեզիս բռնած ամեն ինչը այդ ամեն ինչը բերել է ինչի համար օրինակ քսերոքսի ապարատը ահագին վնաս տվեց այո այո այդ ամեն ինչ եղել է մաթեմատիկայով որպեսզի մենք կարողանանք ատենախոսություն պաշտպանենք պարտադիր պետք ատենախոս լինի օտար լեզով եւ դիմախոսը լինի արտասահմանցի դա դրել է Երևանի պետական համալսարանի մաթեմատիկայի ֆակուլտետը պահանջ եւ մենք դրան սրբորեն հետեւում ենք հումանիտար միտքը այդ հումանիտար ուղղությունները պահանջներ չեն դրել իրանց առաջ եւ աղավաղել են ամեն ինչը բայց վերադառնանք ոնց որ ավելի շատ բնագիտական թևի հետ կապված գիտությունից օգուտ քաղելու համար բավարար չէ ունենալ լավ գիտնականներ լավ գիտնականը ունենալու համար բավարար չէ ունենալ խելացի մարդիկ որտեվ խելացի մարդ եւ գիտնականը դրանք իրար հետ կորելացիա ունեն, բայց ամեն խելացի մարդ չի կարող դառնալ գիտնական։ Գիտնականը դա մասնագիտություն է, իսկ խելացի լինելը դա բնատուր տվյալ է։ Դրա համար մեր մոտ շատ ենք խառնում, դրա համար գիտությունը մեր մոտ դարձել է կրթության մաս։ Այսինքն մարդը եթե խելացի է, պետք է մի հատ էլ ատենախոսություն պաշտպանի, նոր գնա, ասենք իր խանութպան աշխատելու գործունեության մասին։ Մեր ատենախոսություն պահողների հա մարդիկ որոնք ստացում են աստիճան քանի տոկոսն է զբաղվում բուն գիտությամբ շատ քիչ տոկոսը բայց մի հետաքրիր տվյալ ձեզ ասեմ 2000 դրանից հետաքրիր բան չկա մարդը գիտությունների տեխնատուրա դառնում բայց գիտությամբ չի զբաղվում 2018 թվականին Հայաստանում 454 ատենախոսներ կարծես թե պաշտպանվել 2018 2020 թվականին 160-ը չի անցել այսինքն 300-ի կարգի ատենախոսություն որոնք պաշտպանվում էին այսինքն այն Լևի ատենախոսություններն էին, մենք էս երկու տարվա մեջ կարողացանք ինչ-որ ձև դուրս հանել, իսկ 160-ից որ մասն է մնում գիտության մեջ, կրկին ինձ թվում է 15-20%-ից չի անցնի այդ թիվը։ Ես ձեզ ցավն եմ, որ այդ 15-20%-ի մեջ էլ մի մասը մնում է այնքանով, որքանով ակադեմիան նստած է իր համար։ Բայց անոնով գիտությամբ զբաղվում։ Մենք ասում ենք միշտ գիտնականները ինչ են անում, գիտնականը չեն տալիս, բայց Ելի գիտնական ինքը իրանով չի կարողանել շատ բան, որը կօգնի տնտեսության զարգացմանը։ Ասենք լավ, ես մաթեմատիկայից մի հատ լավ թեորեմ ապացուցեցի, հետո դա չի բերի ոչի բանի։ Այլ ուրիշ բան, երբ որ Ֆուրիեի արագ ձևափոխությունը մաթեմատիկայում այդ մշակվեց, շատ արագ տելեկոմունիկացիայի ոլորտի մասնագետները հասկացան դրա պոտենցիալը։ Ինժիներությունը մեր մոտ գրեթե չկա։ Մենք երբեք դրանից չենք խոսում, միշտ ԵՊՀ-ի խնդիրներից ենք խոսում ֆունդամենտալ գիտությունից, բայց մեր հիմնական խնդիրը պոլիտեխնիկական համալսարանն է նաև։ Մենք փաստորեն չունենք ինժիներներ, որակյալ ինժիներներ հիմնականում ինքնուս են լինում։ Այսինքն որոնք իրականացնեն իր կարծիքը կարծես։ Որոնք իրականացնեն այդ միտքը, հա, կիրացնեն։ Եթե, տեսեք, եթե պայատ անելու լուրջ խնդիր մենք ունենք, եթե մենք չունենք սարքեր, որոնք կարողանում են միկրոնի ճշտությամբ դետալ կտրել, ապա մենք չենք կարող սարքել սարքեր, որոնք պահանջում են միկրոնի ճշտությամբ
կտրած երկաթիշ էր։ Տեխնոլոգիա զարգացնել, գիտական նորույթներ անել, թե ոնց անել, որ միկրոնի ճշտությամբ կտրելը, դա մի խնդիր է։ Բայց եթե նա լուծվեց, դա ավելի կարևոր հարց է։ Աշխարհը այդ խնդիրը լուծելա։ Ո՞վ պետք է լինի գիտության պատվիրատուն։ Գիտության պատվիրատուն հիմնականում ո՞վ պետք է գա ակադեմիա, գա ինչ-որ գիտական կենտրոն եւ ասի. Այս սա, այսքան փող հնարեք, բերեք։ Ինչ գիտ, այդ ամոքը միջավայրային է։ Կոնկրետ մեկը չի լինում գիտական նորույթի պատվիրատուն։ Դա ամբողջ էկոհամակարգ միջավայր է։ Լինում են գիտնականներ, որոնք ինչ-որ հետազոտություններ են անում, ինչ-որ նորույթներ են ստանում։ Կան ինժեներական խմբեր, որոնք կարողանում են այդ նորույթները սարքեն ինչ-որ նյութական արժեք։ Կան մենեջերներ, բիզնեսմեններ, որոնք գիտնականներին եւ ինժեներներին փորձում են իրար հետ համագործակցության միջավայր ստեղծել, որ գիտնականը մի բան ստացել, օրինակ էլեկտրականությունը, որ հայտնագործվել, չէ՞։ Բանը Էդիսոնը չի հորինել էլեկտրականություն, բայց ինքը շատ արագ հասկացել է, թե ինչ հնարավորություն կա էլեկտրականության միջոցով լուսավորել ամեն ինչը։ Այսինքն մենք չունենք Էդիսոններ, մենք չունենք էլեկտրականություն Մաքսվելներ, Ֆարադեյներ չունենք, բայց եթե լիներ Մաքսվել, Ֆարադեյ, բայց չունենաս միջավայր, որտեղ Էդիսոնը գործունեությունը կծավալի, դու չես ստեղծի։ Հիմա ով է այդ ամեն ինչի պատվիրատուն, արդյունքում հասարակությունը։ Բայց դա պետք է լինի ներդաշնակ մի միջավայր համակարգ, որտեղ այդ բոլոր օղակները ձևավորվեն։ Մեզ միշտ թվում է, թե ամեն ինչը մի օղակ է, այդ օղակը, որ մենք կարողանանք անենք, համակարգը կաշխատի, բայց դա չի։ Դրա համար մենք միշտ ավելի մակերեսային ենք խնդիրներին նայում, ավելի մակերեսային ենք խնդիրները ձևակերպում։ Ես լսում եմ ակադեմիայի ղեկավարին, ասում են փող չկա, փող տվեք։ Դե ես էլ կարամ ասեմ փող չկա, փող տվեք, բոլորս էլ այդ ամեն ինչը կարող ենք ասել։ Փողը որինի լուծումը կա, միշտ ցանկացած վերջավոր գումար գոյի համար գոյություն ունի նրա օպտիմալ ծախսը։ Երբ որ դու սկսես ինչ որ գումար օպտիմալ ծախսել, բիզնեսմենները այդ փողը դենց կանեն, որ կշատանա։ Իրանք ներդրումներ, բան ամեն ինչը կառաջանա, պետությանը կխեղդեն, կստիպեն, բան, բայց այդ ամեն ինչը կառաջանա։ Բայց քանի դեռ եղած գումարը էֆեկտիվ չի ծախսվում, այդ փողը չի առաջանա։ Ես դուք ասում եք համակարգ չկա, բայց ես ասում եմ, մենք Բարամյանի վրա շենքը տեսել եք։ Կոսմոգիտությունի ազգային ակադեմիա։ Համակարգ է։ Ակադեմիա, համալսարաններ, նախարարություն, այդ համակարգ չի։ Համակարգը կա, բայց եթե տեսեք, եթե ունենանք մի տուն, որտեղ կա ջերուցման կացա, կան ջերուցման ջերոցներ, ամեն ինչը հատակը ջերուցվող, բայց չկա գազ, որ այդ ամեն ինչը կաշխատացնի եւ պատի մեջով էլ խողովակները տարածչեն, հիմա կասենք շենքը կա, բայց այդ շենքում եթե ապրենք, այս 10 օր առաջա ծրտին կմահանայինք ուղղակի։ Ինչը չկա, պարոն Փարչունյան։ Ես ասեմ, ինչի չկա։ Տեսեք, նախկինում եթե մենք հիշենք Հայաստանը, ինչ այն աղետը, որ մենք ունեցանք ԽՍՀՄ-ի փլուզումից հետո, մեր հիմնական գիտության կրիչները, այն տարածքները, որտեղ գիտնականները գոյատևում էին, ապրում էին, ստեղծագործում էին, առաջ էին տան գիտությունը, կոչվում էին գիտազոտական ինստիտուտներ, որոնք ոչ թե առանձին միավորներ էին, այլ համակարգի մասներ, մեծ խորհրդային համակարգի մասներ։ Իրենք ինտեգրված համակարգ էին։ Իրենք ինտեգրված էին։ Չկար այստեղ որևէ գիտնական Հայաստանում, որ չունենար կապեր Ռուսաստանի, Բելարուսիայի, Ուկրաինայի գիտնականներ, բոլոր անխտիր, բոլոր գործողությունները կատարվում էին ինչ որ մեծ ծրագրերի համատեքստում։ Այո, հետո այդ ամենը խափանվեց, նաև այդ ամբողջը ֆինանսավորում գալիս էր Մոսկվայից։ Մեր տեղական բյուջեում Հայաստանի Հանրապետության չկար գիտության ֆինանսավորում, այդ ամբողջը կենտրոնացված էր։ Եվ երբ որ այդ ամենը փլուզվեց, այդ ամբողջ ինստիտուտների համակարգը մնաց որբ, բայց դեկորներ մեծ նախկինի համակարգ։ Բայց դա Գոգյանի ասած կարևոր բան է, գալ մենք այդ ժամանակ գիտենք ով է պատվիրատուն։ Դա սովետական պետությունն է։ Պետություններ, այո, եւ պետությունը պետք է լինի գիտության պատվիրատուն ցանկացած երկրում այն մասով, որով վեր անվերահատույց է ֆինանսավորում գիտությունը։ Այն մասով, երբ որ մենք տալիս ենք եւ ոչինչ չենք ակնկալում։ Բայց հիմա մենք տալիս ենք, բայց պատվեր չենք տալիս։ Տեսեք, դա արդեն ուրիշ բան է։ Կա ծրագրային ֆինանսավորում գիտության։ Եվ եթե մենք ծրագրային ֆինանսավորումը ներառենք ընդհանուր ծախսերի թվի մեջ, ցանկացած երկրի գիտության ծախսերը կհասնեն չէ 30-40% իրենց ՀՆԱ-ի։ Եթե ներառենք բիզնեսի ծրագրային ծախսը, եթե ներառենք գործակալությունների, NASA-ի նման բազմաթիվ գործակալություններ կան ԱՄՆ-ը ֆինանսավորում են գիտությունը, եթե բոլոր ծրագրային գիտական ցանկացած IT ընկերության մեջ գիտության ֆինանսավորումը կազմում է ամենաքիչը ծախսերի բյուջե 30-40%-ը։ Դուք ծախսում եք գիտության վրա, նորը հայտնաբերելու վրա, այլապես դուք առաջ չեք գնա։ Այնպես որ իրական գիտնականներ հանրության մեջ շատ-շատ են։
իրենցից ոչ բոլորն են աշխատում գիտահատական ինստիտուտներում, իրենց զգալի մասը աշխարհում աշխատում է մասնավոր ընկերություններում։ Կարող են անգամ գիտական չկոչվել, անգամ կարող են գիտական կոչում ստանալու կարիք չունենան։ Իրենք ընկերության աշխատակիցները, որոնք ինժեներ գիտնական են։ Իրենք ոչ մաքուր ինժեներ, ոչ մաքուր գիտնական, որտեղ իրենք անտակ նոր խնդիրներ են լուծում, նոր ոչոք չի լուծել, դա արդեն գիտական աշխատանք է, դա զուտ ինժեներական աշխատանք չէ։ Եվ բոլոր նորարար կազմակերպություններում դա կա։ Այնպես որ եթե մենք խոսենք ընդհանուր ծրագրային ֆինանսավորման գիտության մասին, ապա գիտահեն հասարակության մեջ դա ահռելի մեծ թիվ է կազմում։ Իրականում համադրելի է պետության հնա և մեզ մոտ անգամ այդ ոլորտը շատ խեղճ վիճակում է։ Կան այսպիսի քիչ թե շատ մի քանի գործարաններ տարբեր ոլորտների, որոնք ինչ-որ ներքին գիտական տակուկ վիճակ ունեն, ներուժունը մի քանի գիտնականներ պահում են եւ այլն, բայց ընդհանուր սառած վիճակ եւ մեր արտադրանքի գիտական բովանդակությունը շատ փոքր է։ Հայաստանում արտադրվող ապրանքի հիմնական մասը, դուք նայեք, ասենք Հայաստանը ինչ է արտահանում, դրա համար արտադրողական գիտական բանը համարյա 0 է, մեր արտահանման հիմնական մասը մեր ընդերքից հանած մետաղներն են, դա է մեր իրականությունը, որտեղ մենք պետք է պայքարենք, դա պայքարը միակ ձևը բանը այդ Գոքյանի ասած բանը ստեղծելն է, միջավայրը, որովհետև եթե դուք չունեք միջավայր, չունեք գիտական միտք, հասկանաք, մի գիտնական Էյնշտեյնը ոչինչ չէր հայտնաբերել, եթե անընդհատ շփվեր ընկերների հետ։ Գիտական միտքը առաջանում է շփման մեջ, գիտական միտքը առաջանում է անընդհատ շփվում ես գիտնականների հետ։ Բոլոր գիտական, այսպես ասեմ, կենտրոնները հագեցած են գիտնականներով։ Մարդիկ պետք է ձգտեն դեպի գիտություն, այլ իրենց դա պետք է հետաքրքրի, ոգևորի, որպեսզի գիտական միտք ապրեն դրանով։ Ապրեն դրանով։ Եվ այդ դեպքում դուք ունենում եք իրական պատրաստու գիտություն։ Այդ գիտության մեջ սերմեր գցելով ֆինանսական, կազմակերպելով համաժողովներ, այդ մարդկանց ուղարկելով տարբեր երկրներ համաժողովների, դուք զարգացնում եք այդ ամբողջ էկոսիստեմը, եւ դուք ունենում եք արդյունքում գիտություն երկրում։ Այդ դեպքում դուք արդեն կարող եք իրականացնել ծրագրեր, որտեղ այդ գիտնականները հարմարեցնում են իրենց հետաքրքրությունները, ծրագրերն իրենք են ընտրում, որ ծրագրին մասնակցեն։ Այսօրվա Հայաստանի գիտնականը կախվում է ցանկացած ծրագրից միայն այդ ծրագիրը իրականացնել։ Արդյունքում եթե դուք նայեք մեր գիտական գործունեության բաները, իրականությունը կարճատև անդադար ընդհատվող թեմաներ են, որոնք շարունակականություն չեն ստանում, որտեղ ստացան գրանտ, արեցին, ավարտվեց։ Ավարտվեց։ Ստացան, արեցին, ավարտվեց։ Մի միջազգային բանի մեջ մտան, կոնսորցիումի բան արեցին, կոնսորցիումը դադարեց իր գործունեությունը, այդ ամենը կորավ։ Եվ չկա շարունակականություն, չկա գիտական մտքի զարգացում, չկա հետևողականություն, կա գիտնականներին աշխատավարձով ապահովելու սոցիալական խնդիր, որը հավանաբար բարձրացնում է ակադեմիան։ Այդ մակարդակի ենք մենք, ասեմ, այստեղից մենք պետք է վերելք ապրենք։ Վերելքի միակ ճանապարհը պետք է սկսել երիտասարդների, երիտասարդ պայծառ մտքերը դեպի գիտություն տանելու։ Բայց մեր գիտությունը ծերանում է։ Դա խնդիր է։ Թվերը ղեկավար պաշտոնների 50%-ը 65 տարեկան անց է։ Եկեք անկեղծ ասենք, 65 տարեկան անց գիտնականները խորթային միության գիտության ուղենիշներով կրթված մարդիկ են։ Ես ինքս ուսանող ժամանակ, դա դեռ ոչ դեզ ասեմ։ Չէ, դա բայց կյանքից մի քանի ցերունդ հետ է ընդհանրապես։ Մի քիչ այդպես չի։ Դեզ ասեմ մի բան, հետաքրքիր բան ասեմ։ Գիտության զարգացումը այնքան սննդաց չէ, որքան ես թվում է։ Եթե դուք վերցնեք 60-ական թվականներին արհեստական բանականության զբաղվող գիտնականի, նրան շատ մեծ ժամանակ չի պահանջվի այսօրվա արհեստական բանականության հիմնական գաղափարները հասկանալու եւ դրա մեջ մտնելու համար, որովհետեւ շարունակականությունը միևնույնն է կա։ Այսօրվա արհեստական բանականության գաղափարախոսությունը, որ ձևավորվել է հիմնականում Կանադայում եւ միջոր մասով Ամերիկայում, մի քանի ինստիտուտներում է առաջացել եւ շատ արագ տարածվել եւ առաջնահերթորեն դրանով տարվել են մարդիկ, որոնք արդեն դրանով զբաղվել են, իրենց հետակին են կարողացել են դրան մոտենալ շատ արագ, մնացածները հետո կամած-կամած։ Ուզում ասեմ, ցանկացած նոր բան միշտ դրա ընկալումը, գիտակցումը, դրա զարգացումը հասու է այն մարդկանց, որոնք փորձ ունեն, ավանդ ունեն, գիտական մտքի հետ աշխատելու փորձ ունեն, գիտությանը տեղյակ են, իրենք ավելի հեշտ են դրան ինտեգրվում։ Այդ մարդկանց նոր տարածքներ տանել այնքան դժվար չէ, բայց իրենց իրական գիտական աշխատանք տանելու համար երիտասարդներ են պետք։ Գիտնական առանց աշակերտների ոչինչ չի կարող անել։ Նրան պետք է երիտասարդ ծերունդ, որ գա, որ ինձ ոգևորվեն, իրեն օգնեն աշխատել, նի զբորը շատ սամանապակ ներդրում են ոնց քվանտային մեխանիկայի մեջ, բայց իր աշակերտների շնորհիվ առաջացել է քվանտային մեխանիկան։ Եթե լիզբոր աշակերտները չլինեին, ոչինչ չէր լինի։
Քեն չենք ունենա 20-րդ դարի ամենամեծ ֆիզիկայի հայտնագործություններից մեկը, քվանտային մեխանիկան։ Ուզում ասեմ, այդ միջավայրներն են շատ կարևոր։ Հիմա Հայաստանում պետք է հասկանանք, որ պետությունը պետք է այդ միջավայրը ստեղծի։ Այլապես այդ տաղանդավոր երիտասարդները գնում են մասնավոր ընկերություններ եւ վերածվում են ծրագրավորողների։ Դա շատ լավ է, բայց դա շատ ռիսկային է։ Ծրագրավորումը կազինոյի նման տեղ է։ Այնտեղ շատ ավելի քիչ հավանական է հաջողությունը, որտեղ մուտքի բարիերը շատ ցածր է։ Եվ աշխարհում Չինաստանից սկսած Հնդկաստանից մինչև Ամերիկա բազմաթիվ մարդիկ նույն բանով են զբաղվում։ Այլ ոլորտները, որտեղ գիտական հենքը ավելի մեծ է, մուտքի բարիերը ավելի բարձր է, ռիսկայնությունը իրական ներդրողական ավելի ցածր է։ Դուք այնտեղ կարող եք մտնել եւ դառնալ 1-ը, 2-ը, 3-ը աշխարհում։ Եվ այդտեղ այդ ոլորտում դուք կարող եք առաջընթաց ունենալ եւ մտնել նոր ապրանքի ստեղծման, արժեքի ստեղծման շղթաների մեջ, պարտադիր չի դուք արտադրանք ունենաք։ Դրա համար իրականում Իսրայելը շատ քիչ արտադրանք ունի, փաստացի ֆիզիկական։ Իր հիմնական արտահանումը գիտելիքն է։ Իրենք մտնում են երկար շղթաների մեջ, մեջտեղում եւ շատ կարեւոր դեր են խաղում առանց իսրայելական տեխնոլոգիաների Viber-ը չի աշխատի, ես հազար բան չի աշխատի։ Բայց իրենք այնպես չի, որ դուք գիտեք շատ իսրայելական ապրանք բացի նրանից, որ եկավ Արցախում մեր վրա հարձակվեց։ Այդ է իրականություն։ Ուզում ասեմ, այդ Հայաստանի պոտենցիալը ոչ այնքան արտադրական հզորություններ մեծացնելու մեջ է, լվացքի մեխանիզմակեր, կարծում եմ, բայց դա շատ ասում է գաղափարական բանի տեսակետից, էլի, որքան տարատեսակ, երկար արժեքի շղթաների մեջ ինտեգրվելու եւ դիտական եւ տեխնոլոգիական, բայց դրա համար քեզ պետք է գիտական ներուժ։ Ուղղակի պետք են ակտիվ ոգևորված երիտասարդներ, որոնք ուղղակի զբաղվում են գիտությամբ։ Եվ իրենք ինտեգրվեն միջազգային կապերի մեջ, հավատացեք, աշխարհով մեկ ահռելի դեֆիցիտ է գիտնականների։ Ֆիզիկոսների, մաթեմատիկոսների ծայրահեղ պանջ է։ Եվրոպական համասարանները հիմա ձեռով, ձեռքով, ոտքով մեր ուսանողների շրջանավարտների տանում են Գերմանիան, ցանկացած Հայաստանի երեխայի, որ ընդունվեց գերմանական բու, պատրաստ է անվճար սովորեցնել, եթե ընդունում է այսպես կոչված մինթ առարկաներից, մաթեմատիկա, ինֆորմացիոն տեխնոլոգիաները եւ այլն։ Եվ գիտություն։ Ինչու՞։ Չունեն։ Իրենց հիմնական ուսանողները ձգտում են հումանիտար ոլորտ։ Ստեղ էլ մի ողբերգություն էլ այդ ոլորտում ա մեզ մոտ։ Պարոն Բաղդասարյան։ Ես շատ լավ մտքեր հնչեցին, ես կուզեի հենց մեր ընկերության օրինակով, կարծում եմ դա լավ օրինակ է, քանի որ այն շղթայի բոլոր կետերով այսպես է ծանոթանում, հա։ Ուրեմն շատ շատ կարճ պատմություն է, հա, 4 տարի առաջ մենք միտք ունեցանք, այն բավականին բարդ միտք էր, իմաստը այն էր, որ խոսակցությունների մեջից աղմուկը կարողանանք հանել։ Չկա այդ տեխնոլոգիան 30 տարի մարդիկ փորձում են տարբեր ձևեր անել, մերը այն էր, որ արհեստական բանականության կամ մեխանիկական ուսուցմամբ անենք, ու հենց Հայաստանում անենք։ Հայաստանում չկար ձայնային տեխնոլոգիաների մասնագետներ, չկային, գրեթե չկային մեխանիկական ուսուցման հետ կապված մասնագետներ։ Ես ինքս շատ թերահատորեն էի մտնում, որ ես այդ ժամանակ Ամերիկայում էի բնակվում, բայց սկսեցինք ու ընդամենը 2 տարի հետո մենք ստեղծել էինք տեխնոլոգիա, որ աշխարհում լավագույնն է։ Ինչի՞ հիմա ամենալավն է։ Microsoft-ը, Zoom-ը, Google-ը փորձում են նմանատիպ բան ստեղծել, բայց մերը ամենալավն է ու շարունակելու այդպեսին մնալ։ Ո՞նց եղավ։ Ուրեմն մեր ընկերությունում կան ծրագրավորողներ, կան գիտնականներ, կամ գիտահետազոտական, ոնց որ R&D, հա, բաժին կա, որտեղ այս պահին 25 հոգի է արդեն աշխատում, բայց երբ որ սկսեցինք, 6 հոգի էին, իրանք տարբեր տեղեր աշխատում, ոմանք ծրագրավորող էին որպես աշխատում, ոմանք դասախոս էին աշխատում, բայց մենք կարողացանք իրանց համախմբել այս խնդրի շուրջ, եւ հիմա մենք ստեղծեցինք, այսինքն ոչ միայն տեխնոլոգիա, այլ փաթեթավորեցինք այն որպես product ու տարանք շուկա ու բավականին հաջող ստացվեց։ Այստեղ տարբեր պատճառներ կան, թե ինչու դա հաջողվեց, դա նաև մենեջմենթի, հա, բիզնես մենեջմենթի, այսինքն Silicon Valley-ից բերած, Silicon Valley-ից բերած մենեջմենթի կիրառություններ, բայց եթե չլինեին գիտնականները, որոնք հենց սկզբից աշխատել, չէր լինի այս ամեն ինչ, ուղղակի չէր լինի մեր ընկերությունը։ Իսկ այժմ մենք նպատակներ ունենք շատ մեծ ընկերություն սարքել հենց Հայաստանում, որը հույսով ենք 5-6 տարի հետո միլիարդներ կգնահատվի։ Այսպիսի ընկերություն հնարավոր է ստեղծել։ Ինչու՞ չեն ստեղծում։ Դե հիմա պատկերացրեք, այն մարդիկ, ովքեր կարողացան այդ տեխնոլոգիաները ստեղծել, պատկերացրեք, ինչից շատ լինեն, չէ՞։ Իրանք քիչ են։ Մենք այսօր մեծ պահանջարկ ունենք այդ թիմը մեծացնելու, ու ինչ ասես չենք անում,
մեր փոքր ռեսուրսները, որպեսզի մեծացնենք։ Օրինակ հիմա 25 հոկանոց թիմը, այս տարի 20 հոկի եւս միանալու է։ Հույսով եմ մյուս տարի 80 հոկի արդեն կդառնա եւ այլն։ Բայց մենք չկա այդ ռեսուրսը էլի Հայաստանում։ Չկա։ Չկա։ Դե տանջվում ենք, չկա։ Ու պետք է այսպես կան համալսարաններ, ինստիտուտներ, չգիտեմ ու չկա։ Այդքան գործազրկություն։ Հա, դե տեսեք նայեք ֆիզիկայի ֆակուլտետ որքան ուսանող է այս տարի ընդունվել։ Իսկ բարձրական բանականության լավագույն մասնագետներ հիմնականում այդ բնագիտական առարկաներից են գալիս կամ մաթեմատիկայից։ Ես մի մանրուք ասեմ, CRISPR ընկերության համահիմնադիրներից մեկ Արտավազդ Մինասյանը եւ գիտական թիմի մի քանի անդամներ Կոբելյան Արթուրը, Գարուլյան Լևոնը, Ստեփանը Սարգսյան, նրանք բոլորը պաշտպանել են իրենց ատենախոսությունը նույն մարդու մոտ, ու մոտ ես եմ պաշտպանել իմ տեխնատոզական ատենախոսությունը Գրիգորյան Մարտինի մոտ ֆիզիկայի ֆակուլտետի, եւ դա այն միջավարի օրինակն է, որ ես ասում եմ, այդ մարդը կարողանում էր ամբիոնում իր սենյակում ստեղծել մի միջավայր, որտեղ այս բոլոր երիտասարդները սովորելով ֆիզիկայի ֆակուլտետում իրանք փոխեն ուղղությունը մաթեմատիկա եւ պաշտպանեցին մաթեմատիկա եւ զարգացան աճեցին, նրանք շատ լավ թիմ էին եւ CRISPR շատ հանճարեղ կերպով կարողացավ այդ ներուժը օգտագործել իր մոտ, բայց այդպիսի օջախներ իսկապես Հայաստանում շատ են, հաջորդ թիմին չեն երկրի մակարդակով, այս հարցը արդեն ձեզ աղոված։ Հա, շատ բարդ հարց է, որովհետեւ իրոք քիչ են այդ ձևի մասնագետները ու ես համարյակ իսում եմ բոլորի հնչեցրած կարծիքները հարցերի շուրջ, թե ինչ պետք է արվի։ Նախ մեր կատ պարզաբանում անեմ, ինչ է ակնկալվում գիտությունից, ինչ է գիտական արդյունքը, ինչ պետք է անի գիտնականը և ինչ դեր ունի պետությունը դեղ, պետ պատվեր և այլն այդ հարցերը։ Ես ցավում եմ, որ շատ ժամանակ մեր մոտ քննարկումներ ա կնում գիտության կարևորության մասին։ Այդ մի քննարկումից դուրս եղներ, հա, տվյալ երկրին գիտություն պետք է, թե չէ։ Ցավով եմ ասում, որ որոշ ժամանակ մենք գիտական արդյունքը չենք պատկերացնում, ինչն ա գիտնականը ինչ ա տալիս։ Մեր մոտ Հայաստանում կոնկրետ ստեղծվել ա մի իրավիճակ, որ գիտնականի տված գիտական արդյունքը դրանք հոդվածներ, մենագրություններ, կոնֆերանսի նյութեր եւ այլն այդ ձեւի բաներն են։ Արդյոք Հովհաննեսյանը այդպես էլ ասեց։ Հա, պարոն Հովհաննեսյան նշեց այդ ու շատ կարևոր նշեց պարոն Հովհաննեսյանը, որ էլի քյուրը Հայաստանում, աշխարհում այդ քննարկումը չկա, բայց Հայաստանում կա, թե ինչ որակ պետք է ունենա այդ։ Ու որակը ոչ թե բովանդակության մասին է, այլ թե ինչ ինչպեսի տեղը տպագրված, իշքան տեսանելիություն ունի։ Բայց անկեղծ ասեմ, մեր մոտ խնդրումը նա որ գիտական ժուրնալներ էլ չկան հանրամարչելի։ Այդ դա խոսվող շատ քիչ։ Չէ, դա նույնպես միջավայրի ցուցիչ է, չէ՞։ Այո։ Գիտական ամսագրեր, որտեղ բանավեճեր կգրան, որտեղ մարդ ինքն արտահայտում, միջավայր կձա թիմ կհավաքվի, մեկը պատվերը կտա, այդ միջավայրը ստնուցող։ Դեզ ավելի պարզ հարցնամ, գիտեք, մի սրճարան, որտեղ գիտնականներ են հավաքվում։ Հավաքվում են գիտնականներ։ Այդ շատ կարևոր հարցեր են, բայց ամսագրեր ցավոք կա։ Հիմա բուհերը կսկսեմ բացել եւ մեր բուհերի շուրջ այնքան սրճարաններ կա, որ կրթական միջավայրի հեր անիծում են։ Ես մի հատ ասեմ, որ ես եղել եմ Քեմբրիջում, այնտեղ որ մտնում ես, արդեն ցս ձգվում ես, ու զգում ես, կամ դու պետք է սովորես, կամ գնաս։ Երբ որ մեր բուհերի շուրջ ես մտնում եւ այդ միջավայրը տեսնում ես, ուզում ես սուրճ խմես, դուրս գաս Բոսնիաս, ռեստորան նստես, ծխես, բայց գիտության այդ շունչը չի գալիս, որովհետև բիզնես պրոյեկտ են դարձել միայն։ Ծույլ վիճակ է նաև, ուղղակի ծույլ վիճակ, մտքից ծույլ վիճակ է եւ գործողության ծույլ վիճակ է։ Նա վիճակությունն է լավ։ Այնու որ ասում եք ամսագրեր չկա, մի հատ թիվ ասեմ, պարոն Կոգյանը կարող է ուղի է տեսխալ ասած նեմ, այդ թիվը մենք մոտարպես մոտ 30 գիտնականին բաժինգնող մեկ ամսագիր ունենք։ Ամեն 30 գիտնականին մեկ ամսագիր։ Գիտնականների թիվը իսկ միջազգայինորեն գրախոսվող։ Միջազգայինորեն գրախոսվող 3 ամսագիր ունենք Web of Science համակարգում մտած, մեկ ամսագիր։ Այդ ամսագիրը իրանք տպում են, իրանք դնում են իրանց դարակները եւ գրանցում են բանի ռեզյումեի մեջ, որ իրանք ասում են։ Ամեն ինչ գալիս է, ինչու են ամսագիրները շատ։ Ամեն ինչ գալիս է պետական կարգավորման սխալներից։ Ընդհանրապես բուհերը ռեյտինգավորվում են եւ
ռեյտինգավորման չափանշներից մեկը նշած է, որ եթե դու ունես ամսագիր, դու միավոր ես հավաքում։ Հիմա դու ինչ պիտի անի, քան որ ինքը չի կարողան միջուկային ռեակտորի բաղադրիչ սարքել, չի կարողանում Ամերիկայի Միացյալ Նահանգներում հոդված տպի, ինքը ասում է՝ «Արի ամսագիր հիմնեմ»։ Էդ էլ է միավոր։ Այսինքն այդ 200 ամսագրի գոյության հիմնական պատճառներից մեկն է նա, որ կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարությունը կարևորում է, որ գիտական բուհը կամ գիտական կազմակերպությունը ունենա միաբան հանդես, որտեղ դա վերում է միաբան։ Ես ու մեր ուսանողները կարդում են այդ ամսագրերը։ Ես վստահ եմ, որ հոդված տպողը իր այն համարում, որտեղ իր հոդվածը տված է, դրա մյուս հոդվածները չի կարդում։ Էջը 1500 դրամով է տպագրությունը։ Պահանջներից է, որ պարոն Գոգյանը ասում է, և օրինակ մանկավարժական համալսարանը իր արժեք տես նպատակ դրեց, կարծեմ հոգեբանության և փիլիսոփայության, չէ՞, Wisdom։ Եվ նման ամսագիր կարողացան, որը Scopus մտավ, այսինքն նպատակ դրեցին իրենց արժեք և հասան, ընդամենը 1 ամբյոն իր աշխատակազմով։ Այդ նպատակը համակարգային չի, այսինքն մի հոգու կարող աշխատասիրության արդյունքում ստեղծված բան է։ Եվ այս տեսանկյունից, օրինակ Բրյուսելում ժամանակին նույնպես այդ թիմ էր աշխատում էլի միջազգային գրախոսող ամսագիր ստեղծելու շուրջ, հեշտ չի այդ ամսագիր ստեղծելը, դրա խմբագրակազմը հավաքելը, մերժելը, որովհետև լուրջ ամսագրերում 100-ից 1 հոդվածն է, եթե դու օրինակ ամերիկյան social science ամսագրերում կամ չգիտեմ, որոնք բարձր impact factor ունեն, ազդեցության գործակից ունեն, 1 հոդված կարողանաս տպես 20 տարվա ընթացքում, դու արդեն կարաս ասես քո կարիերան ինչ-որ առումով ապահովել ես, 1 հոդված, որովհետև այդ 1 տեղի վրա կարող դիմի 1000 հոգի, ու նմանատիպ շատ բաներ կան։ Իսկ ինչ վերաբերում է միջավայրին, ասեմ ձեզ, երբ որ սովետական միության օրինակն ենք վերում, այն ժամանակ իհարկե պետությունն էր, որտեղ բիզնեսը չկար, ամբողջը պատվիրատուն պետություն, այո, որտեղ տնտեսությունն էլ էր պետությունը, այսօր տնտեսությունը առանձնացվել է, կամ մասնավոր տնտեսություն հատված բիզնեսը օրինակի համար, որը Հայաստանում ցավոք չի պատվիրում, օրինակի համար։ Ինչու՞։ Ես չգիտեմ, որովհետև դա մտածողության մշարժեքը եւ այն խիստ այսօր արդյոք մշակույթի մտածողության, չգիտեմ, բացակայությունն է, օրինակի համար, երբ որ ասում են, ինչի՞ պետքա գիտությունը, պետությունը ֆինանսավորի գիտությունը, երբեմն սենց հարցերել եմ տալի, ես էլ հակընդեմ հարցն եմ տալի, ինչի՞ պետքա ֆինանսավորի մշակույթը, սպորտը, կարո՞ղ սպորտը ֆինանսավորես 20 տարի եւ մի հատ օլիմպիական չեմպիոն չունենաս, նշանակում է պետքա սպորտը փակես, որտեղ դա քեզ տեսանելիությունը ապահովում, դա քո երկրի իմիջն է ապահովում։ Գերմանիան երկրորդ համաշխարհային պատերազմից հետո կարողացավ վերականգնվել պարտությունից հետո, երբ որ Գերմանիայի ֆուտբոլային թիմը դարձավ աշխարհի չեմպիոն, այսինքն հոգեբանական լուրջ բան եղավ։ Հիմա մեր նանտ այս պարտությունից հետո Արցախյան երկրորդ պատերազմի մեզ անհրաժեշտ է ինչ-որ նմանատիպ մի թռիչք, որպեսզի ազգը ոտքի կանգնի։ Օրինակ, երբ որ խոսում է ակադեմիան եւ այլ եւ այլն, փորձեք մի հատ բարեփոխում բերել, հիմա որ փորձում ենք բերել սվիններով ուղղակի ասում են, դուք ոչնչացնում եք, դուք քանդում եք, դուք եկել եք պապերի եկած ամբողջը քանդեք, այս շենք ուզում եք վաճառեք, չգիտեմ ինչ հորինելու հնարավոր եւ անհնար, ամեն ինչ կհորինեն, միայն թե պահպանեն այդ ստատուս քվոն, որ իրանք էսօր։ Բա մեր այսօր հիմա օրենքի նախագիծ են քննարկում, նույն պատերազմն է։ Հիմա օրինակ մենք ասում ենք, որ մեզ պետքա միջավայր։ Օրինակ Հայաստանում չկա մի հատ լավ համասանական կամպուս։ Մեր համար անհրաժեշտություն է ունենալ լուրջ կամպուս, իր կորտերով, իր ֆուտբոլային եւ այլն ամեն ինչով, իր ողջ ենթակառուցվածներով, բայց փորձեք մի հատ համասանի ասել, գիտես, այդ կենտրոնի այդ շենքից դու պետքա դուրս գաս 10000 քառակուսի, այնտեղ ես քեզ 30-40000 քառակուսի կապավեմ, մի քիչ քաղաքի կենտրոնից հեռու, որը բնական է, բոլոր լավ կամպուսները քաղաքի սրտի մեջ չեն, մեծ մասը, ասենց ասած, միայն այդ կենտրոն գնալ գալու համար, իրենց առօրյայից չկտրվելու եւ բանի համար, ուղղակի հորինվի աշխարհի միտինգներ կանեն, ստորագրություններ կավակեն, միայն թե այդ տեղից դուրս չգան։ Ես ուզում եմ հիշեմ մեր հայտնի բուհական կենտրոններից մեկը, ես երբեմն տեսել, որ նրանք ակտիվանան, հա, երբ ռեկտոր են ընտրում կամ խորհուրդ են ընտրում կամ չգիտեմ խորհրդին, այ ակտիվություն։ Ես մի հատ ձեզ օրինակ բերեմ, էլի սկզբունքայնությունը կարան 3 տարի չընտրեն,
Մի օրինակ բերեմ ընդամենը։ Այդ եթե դրա քեսի քեսը գիտական միջավայրի գնար։ Մի օրինակ բերեմ, օրինակ այս օրենքը քննարկվել է նախորդ պարլամենտում եւս հանրապետականի իշխանության օրոք։ Ես դեպի իշխան դա նախորդ Այո, բայց այն փոխվել է հիմա։ Բայց գիտեք որ հարցն է եղել գլխավոր հարցը ամբողջ օրենքի մեջ։ Ինչպես պետք է ռեկտորները ընտրեն։ Միայն եւ տարիքի ռեկտորների։ Ուրիշ ոչ մի հարց։ Կրեդիտները կփոխանցվեն, երեխաները ավելի շարժունակ կլինեն, բոլոնիայի process կարողանան գնալ այն առարկան վերցնել այլ բուհից, տեղափոխել իրենց բու, իրենց կրեդիտները հավաքել, այդ ոչ մեկի դա չի հետաքրքրում։ Իրենց հետաքրքիրը ովը լինելու ռեկտորը։ Հիմա էլ այդ ողջ փաթեթից էլի հետաքրքիրը ռեկտորները ինչպես պետք է։ Այո, բովանդակային մասով ոչ մեկ չի հետաքրքրվում։ Որպես կնայեք էլի մի հատ բան այդ ավելացնեմ, որպես բիզնեսի ներկայացիչ այդտեղ ասեմ, որ այն արդյունքները, որ մենք հասանք, մենք հասանք շատ քիչ գումարով, հա, այստեղ կարծում եմ կառավարման մոդելը, մեթոդները նույնպես շատ կարևոր են, էլի, այսինքն ֆինանսավորումն էլ է կարևոր, բայց տեսեք, ուրեմն մենք 2 միլիոն դոլար ներդրեցինք այս ամբողջ պրոյեկտի մեջ, ու 2 տարում մենք ստեղծեցինք մի բան, որ աշխարհում լավագույնն է։ Հա, ու ինքը հիմա այնքան ճիշտ ենք փաթաթը, որ ինքը կարող ինքը արդեն հարյուրավոր միլիոնար դոլարներ է արժանանալու շուտով։ Դե վերջ անգամ 200 միլիոն կարդացի, որ առաջարկել էին։ 100։ Բայց դա իական չէ, էլի, ինքը աճում է, այսինքն 40 անգամ աճել է այդ դրա արժեքը, չէ՞, 3 տարում 40 անգամ աճել է։ Այսինքն, այստեղ հարց է, էլի, առաջանում, արդյոք կամպուսն է ճիշտ ներդրում, չէ՞։ Այսինքն մենք արդյոք պետք է շենքերի մասին պետք չէ էլի մտածել, ակադեմիայի մասին էի խոսում։ Հա, միջավայրը։ Համաձայն, բայց համաձայն դա ակնհայտ է, որ մի բան պետք է փոխել։ Խնդիրը հետևյալն է, կամպուսի հետ կապված, հա, իրական համաձայն եմ պարոն Հովանեսյանի հետ, որ միջավայրը երիտասարդների համար սկզբունքային դեր է կատարում, իրենց մտածողությունն է փոխում։ Եվ երբ որ հիմա ասենք համասարանից երեքը դուրս են գալ եւ ծրվում են քաղաքում, եկ այդ սրճարաններ Պետրոսի ասած, որտեղ իրենք արդեն զբաղվում են իրենց հոգսերով, իրենց հավեսներով։ Իսկ կամպուսում, առավելես քաղաքից դուրս կամպուսում, քաղաքը շատ է խանգարում ուսանողությանը։ Քաղաքից դուրս կամպուսում դա մի այլ միջավայր կլինի։ Իրենց հիմնական շփումը կլինի կրթության շուրջ, իրենց գաղափարների շուրջ։ Այնտեղ կառաջանան բիզնեսներ, ստարտափային տարածքներ կբացվեն, այնտեղ վենչուրային բաները կմտնեն։ Մարավանդ, եթե այնտեղի ռեկտորատի եւ բուհական ղեկավարության ուշքումիտ կը թե ով պետք է ռեկտորը լինի, հայոց հարցը չլինի։ Բայց եկեք չմոռանանք, որ ազգային ժողովը օրենք ընդունեց, որով աշխատող ուսանողին վարձը վճարվում է եկամտահարկից, այսինքն կամպուսի լոգիկան ընդհանրապես ուղենիշային չի մեր բարձրագույն կրթության համար։ Ես չեմ կարծում, որ մեկը մեկին խանգարելու է իրական։ Խանգարում է, լուրջ կրթության համար խանգարում է։ Ինչա պետք փոխել։ Ինչա պետք այստեղ կառավարության ներկայացուցիչ դուք եք։ Ինչա պետք փոխել։ Կառավարչական նորմի ներկայացուցիչ, այո։ Նայեք, գիտական համակարգը աշխարհում եւ կա ակադեմիական համակարգ, որը նաեւ մեր երկրում է, եւ կա երբ որ գիտությունը զարգանում է բուհերում, այդ ավելի արևմտյան մոդելն է, անգլոսաքսոնական մոդելն է, երկուսն էլ աշխարհում կան հաջողված օրինակներ։ Մեր ինչական մոդելը։ Ակադեմիականը այդ մենք ժառանգենք գերմանական, սովետական, բայց իրականում դա գերմանական մոդելն է։ Մեր կրթությունն է գերմանական։ Սովետն էլ ժառանգել գերմանական մոդելից ակադեմիական։ Գերմանիայում հաջող գիտական կա, Չինաստանը ակադեմիա ունի, տպագրությունները, երբ որ նայեք Web of Science համակարգում առաջի տեղում Չինաստանի ակադեմիան է։ Այսինքն համակարգային չի հարցը նաև, կա հաջողված ակադեմիական համակարգեր, չնայած դրանք քիչ են ավելի, եւ կա հաջողված բուհական համակարգեր։ Հիմա ինչա պետք մեր մոտ անել։ Շատ կարևոր բաների մասին եք խոսում, միջավայր։ Մեր մոտ Գիտության կոմիտեից ֆինանսավորվող կազմակերպությունների քանակը 71 է, որտեղից ճնշող մեծամասնության մոտ գիտաշխատողների թիվը 100 հոգուց պակաս է։ Այսինքն այնտեղ կազմակերպել սեմինարներ, գիտաժողովներ, քննարկումներ, այդ միջավայրը ստեղծել, կամպուսի նման կլինի, կապ չունի կամպուսը, Մաքս Պլանկի համալսարաններում նույնպես լավ գիտական միջավայր է ստեղծվում, հա, որոնք որ ակադեմիական ոճի ինստիտուտներ են, այսինքն մաքուր գիտահետազոտությամբ են զբաղվում։ Այսինքն դրա համար պետք են թեգուզ եւ ակադեմիական համակարգում բարեփոխումներ։ Հեչ պարտադիր չի, որ ակադեմիական համակարգը փոխենք բուհերին, տանենք ինստիտուտները միացնենք բուհերին, Վրաստանը գնաց այդ օրինակով, հեջ էլ չհաջողվեց։ Այսինքն մենք այնքան փոքր ենք, որ կարելի է case by case խոսքի մենք լուծումները տանք, 2 ինստիտուտ միավորել, 3 ինստիտուտ միավորել, միջավայր ստեղծել։ Հա, այդ
ցանկացած վատ բան Գոգյանը պատրաստ է պատասխան։ Ինչի չեք անում, Գոգյանը կասի, ինչի չեն անում։ Տեսեք, ինչի չի արվում, պարոն Հովանեսյանը չի թողնի խափեմ, որ 18 թվականի վերջին Արայիկ Հարությունյանն առաջարկեց, որ գիտության կոմիտեն ու Բոգի միացյալ կոմիտե ղեկավարեմ, ես ասի, որ դա սխալ է եւ ընդհանրապես գիտության ցանկացած բարեփոխում պետք է սկսել 30% բյուջեն ավելացնելուց հետո գիտության։ Ինչը հիմք կտա, տեսեք, երբ որ դու սկսում ես եղած համակարգի փողերը վերաբաշխել, այն մարդուն, որին թեկուզ ինքը արժանի չի փողը ստանալ, դու իրան զրկում ես փողից միանգամից, ինքը սկսելու է հացադուլ անել, ինքը սկսելու է բողոքել, ինքը սկսելու է բան։ Գոյություն ունի տրանսֆորմացիաների տեսություն, գոյություն ունի միջավայրում, որոշ տեղեր փողերը սխալ են բաշխում, հա 25 միլիոնը քիչ է, բայց ամեն դեպքում ոմանց համար դա էլ է շատ։ Բերում ես նոր գումար, ստեղծում ես 3-4 որակյա լավ գիտական ֆինանսավորումներ, արհեստական ինտելեկտա, իրավաբանությունա, օրինակ մենք սահմանադրական ճգնաժամ ունենք, չենք կարող փոխել, եկեք մի հատ լավ գիտական թիմ ստեղծենք, որը 2 տարի զբաղվի զուտ սահմանադրությունների ուսումնասիրմամբ, ստեղծի գիտական միտք, ստեղծի, թե ոնց պիտի լինի մեր սահմանադրությունը, մի հատ ստեղծես, մինչև հիմա այդ սահմանադրության ձեռը կրակ, դե որտեվ դա անհատը ստեղծեց անհատի համար։ Իսկ երբ որ մենք ինստիտուցիոնալ վերաբերվենք, միգուցե ի վերջո դուրս կանգ դրանից։ Մենք խոսում ենք ճգրիտ գիտություններից, հիմա սոցիոլոգիան վերցնանք։ Նույնպես, նույնպես։ Տեսեք, չէ, ֆիքսենք 4-5 հոգի։ Շատ հետաքրքիր տրանսֆորմացիա ապրում, չէ՞։ Որևէ հոտված սոցիոլոգիական վերլուծություն կարդացել եք։ Չկա, բայց հենց ասած էտա, ստեղծեինք ուղենիշային որոշ փարոսիկներ, դրանց ֆինանսավորենք, պահանջները դնեինք, լրիվ ուրիշ փորձենք միջավայր ստեղծել այլ կարգի, մի քանի տարի անց տեսնենք արդյունքը, թե եթե որպեսզի ինչ որ մի բան ստեղծենք, որ աշխատի, պետք է եղած համակարգից կտրես, չէ, չկտրես, պետք է զուգահեռ իրականություն սարքես, որ այս հնի ցույց տա, որ սա լավնա, որ էսի բոլորի ձեռը տալիս, չէ, բայց կներեք, մեր հարցը հիմա էի, մեր հարցը է, թե եղած համակարգը ինչ անի, հենց եղած համակարգը միշտ կարելի է համակարգից դուրս ստեղծել, համակարգից դուրս չի պարզ, ինքը համակարգի մաս է, բայց համակարգի համար օրինակ է, ինքը ստեղծում է նոր սկզբունքներով, համակարգին ցույց է տալի դա ապականել, համակարգին դա ասում է սա է, մենք հիմա ստեղծում ենք, բայց հետո սա սկզբից դառնալու է կամավորական, բայց հետո պարտադիր, ու սա դառնալու է բոլորիդ համար պարտադիր, այս տեսքով բռնելու, ձուկ ուտել, ձուկ տալու փոխարեն ձուկ բռնելու տեխնոլոգիան է սովորացնում, որ ամենքը հասկանա, որ իր համար դա լավ է, որտեղ նայ մարդիկ սեքսից էի կուննարկում, հա հիմա անցանք ձկների, դա էլ վատ բան է, մարդիկ հեշտությամբ չեն գնում տրանսֆորմացիա, ու դա պետք է ես ներեն, մարդիկ այդպեսին են, մարդուն որ ասում ես պետք է փոխվես, եւ դժվար է, դա ճգնաժամ է, մարդիկ դեպրեսիաների մեջ են գնում, կարող է գնան ինքնասպանն է, պետք է զգուշ լինել, մարդկանց հետ պետք է պետք է զգուշ լինել, անկապ շատ վատ աշխատող մարդը կարող է վատ աշխատել, ոչ թե որ ինքը վատն է, այլ այդ միջավայրում է, այդ համակարգում է, մենք բոլորի միանգամից դատապարտում ենք, մանկավարժություն իմացող մարդը միայն այդպեսի բան կասի, այս խորը լավ կնի իշ խողուժը, մեր ճգնաժամը նաև գիտեք ինչ տեղ ունի, մենք փաստորեն ինչ ենք անում, ակադեմիական գիտությունից մի օրենքով անցնում ենք բուհական գիտությանը, այսինքն ամբողջ գիտությունը ստեղծվում է բուհերում։ Նախագիծ էտեր, հիմա վերջին տարբերակը չեմ տեսել ինչքան ոնց է, քան որ դեռ չի հրապարակվել, բայց եք ցանկացած տրանսֆորմացիան պետք է ընդունելի լինի այդ տրանսֆորմացիան իր վրա կարողների համար։ Երբեք էլ չի լինի։ Չէ, պրոցեսը երբ որ դանդաղ ու գրագետ է ստանում, լինում է։ Սա այս դանդաղելու։ Հա՞։ Չէ, գիտեք ինչ, պրոցեսը չի գնում։ Հրթիռան, այսպես պահի տակ մեկ էլ հոպ բան ա լինում, այսպես պայթյուն ա լինում, ինչ որ պորտկումներ ա լինում, հետո փակվում ա, տենց ա գնում։ Որոշ հարցերում պետք են իրոք վիրահատական մեթոդներ, այսինքն պետք են կտրուկ բաներ անել, որոշ հարցերում այո պետք ա զգուշ անել, հաշվի առնելով շատ ֆակտորներ, մարդկանց ֆակտորներ, ինչ էր նշանակում նոր առողջ էլեմենտներ ներմուծել մեր եղած համակարգին, այն հույսով, որ այդ առողջ էլեմենտները կբարձրացնեն մյուսներին այդ որակի։ Օրինակ պարոն Հովանեսյանը ճանկերով, որ անցած տարի գիտության ֆինանսավորում ավելացել էր 1.5 միլիարդ, 1.3 միլիարդի չափով, մրցույթներ արեցինք, այդ Եվրոպա Research Council-ի հայտնի գրանտներ կան, Starting եւ Consolidator, այդ մեկնարկային գրանտներ եւ լաբորատորիաների ամրապնդում, այդ հիմնականում տրվում է երիտասարդ ղեկավար, թեմայի ղեկավար ու խումբ ղեկավարող մարդկանց, որ նոր խմբեր ձևավորեն, նոր լաբորատորիաներ, խմբեր ձևավորեն իրանք, եւ կամ եղած երիտասարդ ղեկավար լինելով խմբեր եւ լաբորատորիաները ամրապնդեն։ Ցավոք սրտի քիչ էին շահողները, մոտ 20,
բայց սկզբի համար ես համարում եմ, որ դրանք համակարգաստեղծ դրամաշնորային ծրագրեր էին։ Նայեք, սովորական մենք ունենք թեմատիկ ֆինանսավորում, որտեղ որ մոտ 180-200 թեմա շահում ամեն 2 տարին մեկ գրանտներ։ Իրենք լավ բան է, տպագրություններ կա վերջում միջազգային հայտնի եւ այլն, մենք վերջնարդյունքներում էլ ենք սահմանում թե ինչ գիտական արդյունք ենք ուզում, բայց դրանք այդքան համակարգաստեղ չեն, իշքան այս ձևի բաները։ Երբ որ դու համակարգը ինքնուրույն էվոլյուցիայի արդյունքում կամ մարդկային ֆակտորի պատճառով չի ուզում զարգանալ, վերափոխվել, հարմարացնել իր գիտական ուղղությունները ժամանակի մարտահրավերներին, պետությունը պետք է միջամտի, օրինակներ ցույց տա։ Մեզ մոտ տպավորություն է, որ ինչու մի բան մեռել է մեր այդ համակարգի մեջ, բայց չենք թաղում, որովհետև աղմուկ կարող է լինի։ Եվ այդտեղից էլ գալիս է այս ողջ անհասկանալի շարժերը, քննադատությունը եւ վերջոչո մի բան փաստենք, որ համակարգը էֆեկտիվ չի։ Մենք շատ ժամանակ, այո, եթե համակարգը էֆեկտիվ չի, պետք է փոխանցենք համակարգը։ Ով գորա, ով չի գորա, դա իր խնդիրն է։ Բայց գիտությունը այնքան անէֆեկտիվ է որպես համակարգ, ինչքան որ մեր հասարակության ցանկացած այլ բնագավառ։ Գոյալը դրեց հաղորդման մեխը։ Իրեք ժամանակը սպառվել է, կարծում պարոնակ, նաև շատ դուրս խնդիր է երիտասարդի ոգևորությունը, որովհետև այդ ամեն ինչը պետք է հավերքիք պետք լինի գիտության տակ։ Դա մի գիտությունը միայն մաթեմատիկա չէ, նույն մաթեմատիկան պետք է կրկով հավեսով, ինչպես ձեր օրինակն է, հա, պետք է ոգևորությամբ, հավատով նաև, ինչ որ միտեղ ոչ ռացիոնալ հավատով, հա, որպեսզի դու այդ խումբը ստեղծես, աշխատացնես, հավատաս, ներդնես, այդ միջավայրից է դա ծնվում, որը ցավոք սրտի մեր բուական համակարգում միանգամից շանշ չի տալիս։ Շնորհակալություն քննարկման համար։ Ես կարելի է լրացում անեմ, շատ կարևոր հարց էր ադենախոսությունը պաշտպանելուց հետո իշքան տոկոսն են մնում գիտության մեջ։ Եվ այդ գիտելիկա այդ 15-20% հնչեցվեց բան, Հայաստանում թյուր բաներ կա, ոլորտներ կա, տնտեսագիտության մեջ 1% է, ֆիզիկա-քիմիայի մոտ 25-30% է։ Ինչի՞ են այդ մարդիկ պաշտպանում։ Անհասկանալի է, այդ երկար հարց է, այդ մի հարցազրույց էլ ապետ դրա համար։ Բայց ես շատ կարևոր բան ասեմ։ Այնպես չէ, որ ամբողջ աշխարհում PhD պաշտպանողները մնում են գիտության մեջ։ Շատ է, բայց 1%։ Շատերն են գնում։ Տնտեսագիտությունը այդ բացառիկ օրինակը Հայաստանի համար։ Ընդհանուր առմամբ, օրինակ CRISPR-ի օրինակը ինչով է լավ։ CRISPR-ի հիմնադիրները կամ ընդեղի աշխատողները կամ Google-ի կամ Facebook-ի կամ եւ այլն, որոնք որ տեխնոլոգիա կրող, գիտելիք կրող կազմակերպություններ են, իրանք պետք է սնվեն գիտական համակարգից։ Այդ ձևի PhD-ներ կամ լավ հետազոտական դպրոցներ անցածները պետք է գնան այդպիսի կամպանիաներ հիմնեն եւ այլն։ Այն գիտնականները, որոնք որ մտնում են գիտության մեջ, իրանք պետք է կրտեն, ուսուցեն, սարքեն կադրեր, որոնք որ կգնան իրենց այն PhD-ների հիմնած հիմնադրամներում, այ կամպանիաներում կլինեն աշխատողներ, մագիստրատուրայի ուսանող եւ այլն։ Այսինքն, դա գիտելիկա հեն տնտեսության իմաստը, որ դուք լավ գիտական դպրոցներ ունենաք, որտեղից պաշտպանելուց հետո դուրս է գազները գնում են տեխնոլոգիական ոլորտներ, այն մնացածները կրտում են որակյալ մասնագետներ։ Եվ ցիկլը չի իջնա։ Եվ ցիկլը չի իջնա։ Եթե մենք ես ժամանակը սպառվել եմ, ես մի օրինակ եմ բերեմ։ Մենք խոսում ենք անդադ բարձր տեխնոլոգիաներից, վերցնեք գյուղատնտեսություն։ Մենք ակադեմիա ունենք, չէ՞, որ դարում է գտնվում մեր գյուղը։ Բայց լավ բան ասեմ, էլի։ Մեր մոտ աշխատող գիտնականները միլիոնատեր են դառնալու։ Ու դա շատ ռեալ է, էլ, երբ որ դու տեխնոլոգիական ոլորտում ես ու հաջողության հասնում ես, իրանք միլիոնատեր են դառնում, ու այդ նորմալ է։ Ամերիկայում հենց այդ է, այն շարժիչ ուժը, որ գիտնականները գնում են այդ։ Դա ամենաշատ գիտություն պահանջող ոլորտներն է։ Շնորհակալություն բանակ, ինձ հուշում է, որ ժամանակը մենք երազանցել ենք, սինեստատիկներ, մենք ես հասկանում եմ, որ մենք քննարկում ենք ոչ պոպուլյար թեմա, մենք չենք քննարկում ով ու ինչ ասեց, ով որտեղից ինչ արեց։ Դրանք իհարկե հետաքրքիր են Facebook-ում եւ մեր մամուլում, բայց հետաքրքիր չեն կյանքը առաջ տանելու հարցում, եթե մենք այդպեսի խնդիր ենք դրել մեր առաջ։ Մեր թեման գիտությունն էր, կհանդիպենք տեսություն։